Ձայների վաճառք, արք ու վաճառքը սկսված է, միգուցե հարցը ճիշտ դնեմ, շատ ճիշտ եք նա, արք ու վաճառքը անում ենք բոլորս, արք ու վաճառքը սկսված է, քարոզարշավ գոյություն չունի, գոյություն ունի քարոզարշավի իմիտացիա, ինչ-որ տեղեր, ինչ-որ մարդկանց բրդում, հավաքում, հիմնականում, կարծես թե հանդիպումներ են ունենում, Իհարկե, մեզ մոտ դա մի փոքր, մեր մոտ դա մի փոքր շատ տարբերվում է մնացած քաղաքական ուժերից, շատերից, շատ քիչ քաղաքական ուժեր են, որ իրոք հանդիպում են, իրոք ինչ-որ ծրագրեր են ներկայացնում, նրանցից մեկը Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, տեսնում եք, բազմամարդ հավաքներ, իսկ հավաքների իրական կամ ոչ իրական լինելը շատ պարզ նկատվում է մարդկանց դեմքից, Եկել են, թե քշե բերել են, կարծես թե մեզ մոտ ինքնաբուխ են հավաքները, մարդիկ գալիս են իրենց խնդիրները բարձրացնում, լսում մտահոգություններն արտահայտում և պատահական չէ, որ համարյա բոլոր հանդիպումներում բարձրաձայնում են ուղղակի փրկեք, միակույսը դուք եք. Իհարկե, կան քաղաքական ուժեր, որոնք նույնպես իրոք գաղափարական պայքար են տանում այդ թվում լաշնակցությունը, բայց կրկնում եմ նորից, որ մեզ մոտ բոլոր հավաքներին դիմելով Ծառուկյանին բացականչում են իրոք տեղերից միակ փրկությունը, դուք եք փրկեք հակառակ դեպքում ընտանիքի մի մասը արդեն արտագաղթել է, մյուս մասն էլ կարտագաղթի, հակառակ դեպքում այսպես ապրել այլևս հնարավոր չի։ Քարոզարշավը, ես կարծում եմ պարոն Խաչատրյանի գնահատականը մի փոքր չափազանցված է, որովհետև հենց այն, որ Եթե մի փոքր արդեն լավ է։ Այո, դուք հույս ունեիք, որ շատ հակ չափազանցնեք ու կստացվի, չէ։ Բոլորը ներկայանում են, ամեն մեկը իր ուժերի ներածին չափով, որոշ հանդիպումներ, որոշ կուսակցությունների հանդիպումներ փոքր են լինում, որոշ կուսակցություններ օգտագործում են միայն հեռուստատեսությունը, իրենց հնարավորությունը դա է, բայց կարծում եմ առնվազն ծրագրեր, գաղափարներ ներկայացվում են Քարոզարշավի ընթացքում, իսկ ինչու հատկապես դաշնակցությանը, մենք մի քանի անգամ արդեն ասել ենք, եթե Հայաստանում կա քաղաքական ուժ, դա հայ-հեղափոխական դաշնակցությունն է։ Դաշնակցության գաղափարները, ես շատ ուրախ եմ, որ անցած 26 տարիները հանգեցրին տրամաբանական այն կետին, որ վերջապես դաշնակցության գաղափարները կարծես ընդունվել են բոլորի կողմից, բայց կուսակցությունը պարզապես մեծամասնություն այսօր չի կազմում։ Ես հույս ունեմ, որ այս ընտրություններին կարձանագրվի դաշնակցության գաղափարական հաղթանակը և ժողովուրդը այնուամենայնիվ դաշնակցությանը ձայն կտա։